կգնահատեք արտակարգ այսպես դրության պայմաններում սոցիալ-տնտեսական իրավիճակը եւ կարողանում է կառավարությունը համապատասխան այսպես փոխհատուցում տալ իրավիճակը մեղմացնելու համար ձեր կարծիքով։ Գիտեք, մի բան ասեմ, որ այն ժամանակ էլ այդքան ժողովրդի վիճակը լավ չէր, հիմա ավելի սարսափելի վատ է։ Կարող եմ ասել, որ Գյումրիում օրինակ հիմա մի ժամանակ, եթե տուրիզմը մի քիչ զարգացել էր, ինչ որ տեղաշարժեր էր լինում, աշխատանքեր ձևավորվում, հիմա պատկերացրեք, նանը հյուրանոց կա, որ դրսից ներդրողները ներդրել էին, Հարութ Խաչատուրյան, Գոհար անսամբլի հովանավորողը, հա, եւ հյուրանոցը փակվել է, փակվել է նաեւ Գոհար երգչախումբը, եւ ցավում եմ, որ կառավարությունը եւ մշակույթի նախարարությունը ոչ մի միջոցներ չի ձեռնարկում, որ Հայաստանի Հանրապետության ամենալավագույն երգչախումբը եւ այդ հսկայական այդ կառույցը փակվել է եւ մի հոգի տեր էր այդ ամեն ինչին, ու պետությունը դրա վերաբերյալ ոչ մի միջոցներ, ինչքան ես հիմա տեղյակ եմ, չի ձեռնարկում։ Դուք ինչով կարող եք աջակցել։ Ես ոչ մի բանով չեմ կարող աջակցել։ Դա լուրջ պետական հոգացության ներքո պետք է գտնվի, որովհետեւ դա այդպես է։ Եվ Գոհար երգչախումբը ներկայացրել է հայոց ազգի դեմքն է ներկայացրել ամբողջ աշխարհով մեկ։ Դա շատ կարևոր օրինակ, շատ կարևորում եմ ես։ Մշակույթի նախարարությունը այդտեղ անելու շատ բան ունի։ Ինչ մնում է սոցիալական վիճակին, սոցիալական վիճակը շատ վատ վիճակի մեջ է գտնվում։ Հավանական է ոչ միայն Հայաստանում այդպես, այլ ամբողջ աշխարհում է։ Հիմա մենք չենք կարող միայն վերցնել ու ասել, որ Հայաստանում կառավարությունը վատ է աշխատում, նման մենք իրավունք չունենք ասելու, բայց որ ժողովուրդն էլ այս պահին այդ օգնություններից այսպես հերթերի մեջ է կանգնած, բանկերը այսպես չեն կարող մատակարարել ոնց որ պետքն է, այստեղ պետք է մի քիչ կառավարությունը այնպես անի, որ ինչ որ հիմա որոշում է կայացնում, հասանելի լինի ժողովրդին, որովհետև եթե միլիոնների հասնում կամ 500 հազարի կամ չգիտեմ ինչքանի հասնում է օգնությունները բաժանելը, պետք է մի քանի բանկով դա դժվար կլինի, ժամանակի տևողությունն էլ իրար չի համընկնում։ Մի խոսքով, կարողանում են այս իրադրության մեջ ճիշտ կառավարել բանկը։ Դե որ հիմի ժողովրդին հարցնեք, ժողովուրդը ճիշտ ասած այդ կան գոչի, կան որ ովքեր որ ստացել են, բայց շատ քիչ տոկոսներն են ստացել։ Պետք է այսպես այո, շատ։ Շատ, ասեցի ես, շատ դժգոհություններ կան։ Պետք է այստեղ ավելի այսպես ուրիշ ձևի մոտեցումներ լինի, ավելի հասանելի դարձնեն այդ օգնությունները, որ միայն խոսքով չի, պետք է գործով մտածեն, ոնց անեն, ոնց կազմակերպեն, եւ այդքան էլ բարդ ինչ որ մի բան չի։ Քան որ դուք նաեւ գործարար եք, կոնկրետ ձեր մասով կասեք, ինչ վիճակի աշխատողների հետ կապված իրավիճակ է։ Կոնկրետ հյուրանոցների վիճակը շատ վատ վիճակի մեջ է, ռեստորանների, կաֆեների վիճակը շատ վատ վիճակ։ Դե ինձ միանշանակ ոնց մենք, ես հայ եմ, հասկանալի է։ Այո, ամբողջ հանրապետությունում, ոչ միայն Գյումրիում, ամբողջ հանրապետությունում, եւ մարդիկ, այն մարդիկ, որոնք աշխատում էին օր հացի, օր հացով էին աշխատում, դրանք էլ այսպես որ չէին գրանցված, շատ մարդիկ կան, որ չեն գրանցված, դրանք էլ նույնությամբ, անվորները, շինարարները, խոսքը ձեր աշխատողներին ավերաբերում։ Ես խոսում եմ անձնականով, չեմ խոսում, ես խոսում եմ որպես պատգամավոր։ Իսկ ձեր աշխատողների հետ կապված, ես իմ աշխատողների հետ կապված, ես որպես պատգամավոր դրանով չեմ զբաղվում, դրանք ովքեր որ աշխատում են, տնօրեններ կան, իրենք աշխատում են, բայց ինչքան որ ես տեղյակ եմ, շատ վատ է վիճակը։ Այսինքն դուք էլ չեք կարողանում այսպես աշխատավարձել։ Ես դրանից տեղյակ չեմ, ես դրանից այդքան խորը չեմ բանանում, աշխատում, որովհետև ես տնօրենը չեմ, իմ բիզնեսի տնօրենները աշխատում են, բայց այս պահին ինչի ով է գո, ճիշտ ասած հիմա այսպես էլ, որ մենք վերցնենք ու միայն մեղադրենք Հայաստանի Հանրապետությանը, այդ էլ սիրուն չի, ամբողջ աշխարհով է այսպես, բայց կարելի է ավելի լավ ձևով բաժանել այդ օգնությունները։ Իսկ ակնկալիքներ ունեք որոշակի առումով պետությունից ձեր բիզնեսների հետ կապված։
Եկ որոշակի փոխհատուցման, քանի որ բիզնես հատվածը եւս այս դրության դակնկալում է։ Ես իմ մասին չեմ մտածում շատ այդքան։ Եվ խորհուրդ կդայ դուք էլ շատ չմտածեիք իմ մասին, դուք մտածեք ժողովրդի մասին մնացած, հասկանալի։ Դուք պդդում բերում եք ձեր բան, բայց ես այնքան տարիք ունեմ, որ այդ խոսքերը հասկանում եմ ինչի ես ասում, դրա տակը ինչ կա, աղջիկ ջան։ Մի քիչ էլ փոխեք այդ միտքը, էլի բան ինչ որ անպայման մարդուն ինչ որ տուպիկի մեջ մտցնել բան։ Պահուկասյան եւ ինչ կասեք նաեւ Սեթրակարո Ստամյանի մեղադրանքի վերաբերյալ, նա մեղադրվում է 20 միլիոն ԱՄՆ դոլար կաշառք տալու մեջ։ Ես պատրաստ չեմ այդ խոսքին պատասխանելու, ինչ որ դուք հիմա ինձ ասում եք, ես պատրաստ չեմ։ Հավանական է համապատասխան մարդկանց կհարցնեք, իրենց ես կպատասխանեն, բայց որպես ԲՀԿ-ի ներկայացուցիչ հարկում եմ Սեթրա Կարուստամյանին, իր աղջիկան, իր ընտանիքին, եւ գիտեմ, որ շատ բարկեշտ անձնավորություն է, բայց բան չեմ կարող ասել։ Եվ պան Ղուկասյան, քան որ դատախազությունում նաեւ գործկարձեզ առնչվող Գյումրու դատախազն էլ խոսել էր այդ մասին նաեւ ամիսներ առաջ, ապօրինի հողատարածքների եւ այլնի հետ կապված, որ պետք է վերադարձվեր պետության, ուզում եմ հասկանալ ինչ իրավիճակի այս առումով։ Ես ճիշտ ասած չգիտեմ դուք ինչի մասին եք խոսում, ինձ հետ կապված ապօրինի տարածքներ, այդ այգու տարածքը երկար ժամանակ է զարմանում եմ, որ դատախազը չգիտի, չգիտեմ ինքը այգու անուն տվել է, դա տրված է Թումո կենտրոնին, բայց մինչև այսօր սպասարկում է իմ եղբայրս, եւ ամենաշատ գումարն է Թումո կենտրոնին տվողները մենք ենք եղել ու ատրակցիոններ ու ամեն ինչ, այնպես որ մենք այդտեղ ոչ մի խնդիր չենք ունեցել, ուղղակի հավանական է մարդիկ, որ իմ անունը տալիս են, ուզում են իրենց պաշտոնը երկարացկել, որ ասեն դե տեսեք ես գործ եմ անում բան, այդպես շատ բաներ կան էլի, հիմա վերջում կտեսնենք, որ դրանք սա օդի միջի խոսակցություններ են։ Համակասեմ, որ ասում եք ճիշտ քայլեր չի արվում, ինչ պետք է աներ պետությունը, օրինակ միանվա գումար բոլորին բաժանները ինչ աներ։ Գիտեք, ես մի բան գիտեմ, որ ասենք, երբ որ ինչ որ որոշակի հազարավոր մարդկանց գումարներ է տալիս, պետք է ճանապարհներ ստեղծեն, որ այդ մարդիկ առաջարկով մի շաբաթվա կամ մի 10 օրվա ընթացքում այդ գումարները հասանելի լինի, բոլորը կարողանան դրանից օգտվել։ Եթե պիտի կանգնեն, օրինակ մի տարի պիտի սպասեն, որ այդ գումարը կատեղ հասնի բոլորին, այդպես է բաժանել լինի, այսինքն դա դիտավորություն է։ Հիմա պետք է հասցնեն ժողովրդին, մենք բոլորս տեսնում ենք ու հասկանում ենք, թե ինչի համար է, ուղղակի ասելու համար, եթե ասելու համար է, այլ բան է, իսկ եթե ժողովրդի մատից փոշանելու համար է, դա էլ այլ բան է, հիմա տեսնում են, որ վիճակը այսպեսին է, բոլորին չի հասնում իրենց կառավարության որոշումը, թողնենք անեն, որ մաչելի լինի, հասնի ժողովրդին, կարողանան առաջարկել մի շաբաթվա մարդիկ այդ գումարները ստանան, այսքան բան։